Հիմա լցվել են գյուղերը, եկել են մի շանթուլի փայ առե, դրսի մարդկանց համար Ապարանի գյուղերում շտաբներ են բացում, քարոզ են անում։ Ապարանցիք։ Տես բան ո՞վ ա տեսել, ո՞վ ա տեսել դրսի համար, որ իմանաս ինչ որ քաղաքական գործիչ են, ինչ որ կայացած մարդու համար են խոսում եւ այլ, կասես դե ինա մարդիկ են, էլի, իրանց շարը ջեբները փող են կոխել կամ զոռել են, ասել են կետաս կբերես։ Այդպես ոնց է։ Դե որ ծախվել էր, ես էլ կծախվի, էլի, այսքան չարչարանքի մեջ եմ մտել 18 տարյա, քյալլա եմ տալիս աղի։ Քանակ դուք եք։ Ես էլ կծախվի, ինձ էլ խոդրանց նման գին կտան ինձ որ ծախվի։ Դարեք սաղս ծախվենք, գոնե մեկ-մեկ բան եմ խոսում, ընդից սրտներդ հովանում ա, որ շատ բան չեմ էլ կարող անել։ Այսքան դեպուտատի մեջ մի հատ Խաչատրյան Լյովա է, թե տելևիզորով տեսել են, մի հատ Խաչատրյան Լյովա։ Սաղ նստած դախլու հետև դանթեն ուր աստեղն էլ խլղեր կնոպկայա կզեն։ Բա իհարկե։ Ով որ կարա դե խոս։ Ախպետ։ Ով որ կարա, որ կարա ասել Խաչատրյան Լյովան, հա, խոս։ Մեր բանը որ կա, այսօրվա դեպուտատը, անունն էլ եմ մոռացել, այ Մարգոսյան Հրիշ, դեմքը որ տենամ չեմ ճանաչում, Դու դες պրոբլեմ ունի, պետք է լուծի։ Այդ մարդը կարա ասի, բայց ինչ։ Այնց մարդին տրենք, որ вообще եթե Արդեն այնքան ենք Խաչատրյան ջան դավադի տեղ է։ Այսօր կարող ա մեկն բերա մի հատ տրակտոր մեզի տա, արա ասենք բերեք մենք թասիբ չունենք ախպեր, էս մարդ մեզի տրակտոր տվեց գեղի մեջ, ջպերով ա տրորենք, կբացենք, էլ ճար չունենք։ Էս մարդն ունի ճիշտ ա, ճամպեք, շինբաժին գալիս բացում ա, կսած էր գյուղը սկսվում ա կարմունջից, որտեղ որ Սարալան զնակն ա, ընդից պտի ֆռամ։ Լավ ա, բախտներս բերեմ, մարզպետի տեղակալ էլ ունենք գյուղից, գելնի մինչև Կուրշուդի տուր, ընդուզ դեն տուպի գա։ Ռազվառոտ կենես, թե գաս գյուղ զադնի գիշնից կետաս մինչև Ապարան Աստված գինա։ Բողոքել միշտ կարելի է, բայց փոխելու ձևը էս է։ Բայց հա, չի լինում, ոչ լավ, ավտոմատով ընտրեցին։ կլինի, ոչ պուլեմյոտով կլինի, մինակ այդ քվեով պիտի լինի։ Պիտի հավաքվեք, իրար հետ զրուցեք, անեք։ Գումարը միտեղ փոխելուց գումարը կփոխվի։ Իհա կարելի է։ Կփոխվի, նույն մարդիկն են ընդե մնում։ Ոնց կարա։ Դե որ փոխեք չեն մնա, չէ։ Որ նստեք, ասեք, կա ինչ էլ անենք, նույնն ալնել։ Չեղավ, չէ, Կիրովականում, չեղավ, չէ, Լեննականում, արդեն չի լինում, չէ, 3000 հոգի դիտորդ ա լցվել Եվրոպայից։ Մի վաղ գալու են, մի 20 հոգի ուտում, խմում, թողում հետում է։ Մարդիկ ուզում են օգնեն, մի բան փոխենք։ Է լավ, չէ։ Չէ, մինչև հիմա քաղաքապետ չեն կարող դնեն Կիրով, դե թող դնեն։ Դե 33% զեն տարան ընդամենը։ Այդքան ամեն ինչով եւ Հələ կնիր ես հարազատ։ Հիմի ասենք այդ նույն ընտրությունները որ եղավ, արդեն էլ խաբելու ուրիշ ձև չունին այդ մարդիկ։ Դե շատ բան փակել ենք։ Ինչքան ուզում ես հորինի մի բան կարա, բայց մեծ մասը փակել ենք։ Այդ ցուցակները որ ստուգում ենք փակել ենք, այդ կարուսելը փակել ենք, այդ բուլետինից ընդ էլ լիքը լցած։ Էլ չեն կարա վրեն նշեն, փողը տան, վրեն նշեն, ասեն տար մաքուրը հետ բե։ Ընդ մի մեշոկ, մի վեդրո մաքուր լցած է։ Կարաս վեկալես 10 հատ բերես ցույց տաս։ Դու էլ ոնց ուզում ես ընտրես։ Շիրմի հետ դու ես ու քո Աստված։ Շիրմի մեջ դու ես քո Աստված։ Ինչ ուզում ես արա, կարուսել չի աշխատում։ Այդ որ ասում են գրիշ, մրիշ, սաղի գրիշները նույնն ալնելու։ Կեսը կարմիր, կեսը կապույտ, կեսը կանաչ, ոչ էլ գլուխը։ 5 հոգի էլ գյուղից քվեարկի հերիք է, էլի։ Կա սաղը կասեք ես եմ արել։ Փողը վեկալեք, սաղից փողը վեկալեք, գնացեք, մտեք ոնց ուզում եք արեք, բայց արեք հոգով, ձեր ուզածով արեք, ընձ էլ մի ընտրեք, ձեր ուզածով արեք։ Մանավանդ են դրսի ապարանցիք, որ գալում ստե, ուզում են դրսի մարդկանց համար փող են դրել ջեբները, եկել են ձեզ ուզում են համոզեն ինչ որ մի հատ երեխու, ինչ որ մի հատ դրսից մարդու, ձեր առաջի հերթին դրանց դեմ արեք։ Թող էդ անպատասխան տան իրանց կերած փողերի համար։ Եկե ապարանցի են առնում։ 15 տարի կա, չէ, որ էս բնագավառի մեջ ես։ Հա, այդքան կա որ քաշի, կա։ Մի հատ, ավել չմսեմ, մի հատ օլիգարխի երեխու թաղման լսած, մասնակցած։ Դե Աստված չանի, մետելա մեր երեխան, բայց հավասար գնան ծառայեն։ Հավասար գնան ծառայեն։ Այս արդարությունը վերականգնելու համար է այս կռիվը։ Պարզ չի որ ավելի լավ կլինի, որ պատրաստված, առաջի օրը զինվոր պիտի սահմանին չհասնի, գոնե 6 ամիս սովորցնեն, գոնե սովորցնեն ոնց գլուխդ պահես, ոնց կակալ անես։ Երեխեն որ գնում է սահման, դուխն էլ տեղն է։ Էնի մոռանում է, որ փորձ չունի, որ սենց չի կարելի խրամատի, որ գյուլլեն չի նայում դու դուխով ես, դուխով չես։ Հիմնական զոհերը տից է գալի, անփորձությունից է գալի։ Սնայպերն է խփում, ուշադիր չեն, սնայպերն է խփում։ Բայց փորձված զինվորը երբեք գլուխը մի վայրկյան ա պետք խփելու համար։ Այդ մի վայրկյանը քեզ պիտի թույլ չտաս։ Իսկ ջահել երեխեն կարա ալնի, կանգնի սենց ասի, ես չեմ վախենում, այդ մոմենտին թխկցնում եմ։ Փորձ ա պետք, գոնե 6 ամիս սովորցրեք, մարդիկ տարեք, մի երկու հատ էլ կողքերը կրակի, այդ ձենը լսի, ամեն մեկը չի որ որսորդ ա եւ այլն։ Ձենին սովորի, կողքը մի հատ ռումբ տա տրակցրեք, բայց այդքանից հետո այդ անփորձ զինվորը ելավ լապատկով սամալյոտ խփեց։ Սահմանը պահեց այդ անփորձ զինվորը։ Բայց պիտի արդարություն լինի, պիտի բոլորը այնտեղ լինեն։ Բոլորը պիտի այնտեղ լինեն։ Որ քո հոգին, երբ որ երեխեդ էլ մահանում ա, զոհվում ա, հասկանաս, որ իրոք հայրենիքի համար գնաց, զոհվեց, որովհետև ինքն էլ էր ընդ, ես չգիտեմ, դատախազի տղեն էլ էր ընդ, դատավորի տղեն էլ էր ընդ, միլիոնատերի տղեն էլ էր կողքը կայնած, որ միլիոնատիրոջ երեխու ձեռների վրա ա քո տղեն մահացել կամ հակառակը։ Այդ ժամանակ դու ցավ չես զգա։ Էս համատարած կաշառակերությունը, համատարած կոռուպցիայի դեմը պիտի առնենք, որ բյուջեին փող լինի, որ զինվորը փող ստանա, որ աշխատանք ունենաք։ Ոչ մեկ չի գալի ներդրում անի այս երկիր։ Որտեւ ով գալում ասում է, ինչքան ես տալի։ Ստավկա, Խոնակ ազատեն, արտասահմանում, Չեխիայում գործարանը 1 դոլարով էին տվել։ 1 դոլարով էին տվել սեփականատիրոջը, բայց պայման էին դրել, որ աշխատողները պիտի մնան, արտադրանքը չպիտի կրճատես, ինչ անում ես պիտի ավելացնես։ Մեր մոտ եկե ասում են 150 միլիոն նայրիտի համար փող ենք ուզում դնենք։ Ինչ ասես ֆռցնում են։ Արա փողը բերե դրե, փողը վեկալեք ձեռից, մի մասը դրեք գարանտիա, թող էտա կանի չանի, այդ փողը կմնա երկրում։ Խո գիշ չէ այդ մարդը կա փողը տա թող էտա։ Ծրագիր ունեն, չէ։ Պիտի մի տեղից չորոշվի այս ամեն ինչը։ Հենց մի տեղից ա որոշվում, մի ուժ ա որոշում, սա թալանով է զբաղված էլ դեռ։ Պիտի հսկող լինի դրանց, խորհրդարան ենք, վարկերը հաստատում ենք, իրավունք չունենք, գնանք հսկենք այդ վարկը ոնց ծախսվա։ Այդ հյուսարαφը որ սարքեցիք 2 տարի հետո քանդվելու է։ Այդ գնի ասֆալտ, այդ գնից ճանապարհ աշխարհում որևէ տեղ կա ու դրանից վատ։ Եթե 50-60 տարի ասֆալտ կանեին ու այդ փողերը չէր պրծնի, բայց սա քանդվի այդ ճամփեն, Խաչատուրյան։ Լավ ասեցիք։